Մարտի 11-ին ոստիկանության պետի առաջին տեղակալ ոստիկանության գեներալ լեյտենանտ Հունան Պողոսյանն անցկացրեց հերթական սեմինար «Պարապմունքը», որին մասնակցում էին ոստիկանության տարածքային բաժինների ղեկավարներ։ Ոստիկանության պետի առաջին տեղակալը կարևորեց անձնակազմերի մասնագիտական պատրաստականության աստիճանը և բաժնի պետերի անձնական պատասխանատվությունը հանցագործությունների կանխարգելման ու բացահայտման գործում։ Անդրադառնալով աշխատանքում արկաթերություններին, Հունան Պողոսյանը նշեց. Բոլորիդ վստահված է տարածքային ստորաբաժանումներ, վարչական տարածքներ, լուրջ անձնակազմ, ստացվում է մի անհասկանալի իրավիճակ։ Ամեն անգամ մեր հերթական հրահանգավորումից զգոնության կոչերից հետո ձեր մոտ դա տևում է որոշակի կարճ ժամանակ։ Այնուհետև կարծես թե կորցնում եք ուշադրությունը, զգոնությունը ու մոռանում եք ինչի համար եք դուք կոչված։ Եվ ինչպիսի պատասխանատվություն է կրում ձեր տարածքներում տիրող օպերատիվ իրավիճակի վրա, որովհետև ձեր գործառույթային պարտականությունները 100% չեք կատարում։ Հունան Պողոսյանը կարևորեց նաև ոստիկանության տարբեր ստորաբաժանումների և կենտրոնական ապարատի հետ համագործակցության խնդիրը, ընդգծելով, որ ամեն դեպքում առաջնությունը պետք է տալ սպասարկվող տարածքներում իրավիճակը սեփական ուժերով վերահսկելուն և այդ ուղղությամբ անձնակազմի պատրաստականության բարձրացման ամենօրյա աշխատանքին։ Այնուհետև ոստիկանության պետի տեղակալ Սամվել Հովանիսյանը, շտաբի պետ Արամ Զաքարյանը, պետական պահպանության գլխավոր վարչության պետ Ռոման Մկրտումյանը և հասարակական կարգի ապահովման վարչության պետ Աղասի Կիրակոսյանը պարապմունքի մասնակիցների հետ քննարկեցին սեմինարի թեմային վերաբերող հարցերը և տվեցին գործնական ցուցումներ ու հանձնարարականներ։